Ես մի օր կվազեմ գրադարանների աստիճաններն ի վար, կարևոր գործից ուշացողի նման, բազրիկներից կարչելով ու ունկնելով, գրքերի հոտից խեղդվելով, մի օր աստիճաններով, կիչնեմ ու կփորձեմ փրկվել չար վհու գրականությունից։ Դռների մոտ ինձ կսպասեն ագռավները, ագռավները սև, մեծ ճանկերով, կցահարելու պատրաստ կտուցներով, ագռավները, որոնց երբեք չեն սիրում, բայց ես կասեմ, ագռավներ, ուշադրություն։ Ես չեմ ատում ձեզ, ավելին, սիրում եմ, որովհետև ուշադրություն, ես ագռավ եմ, սև, մեծ եղունգներով, կցահարելու պատրաստ լեզու բերան ատամներով եւ ահավասիկ իմ պոեզիան, ամենաիսկական թռչող ավել։ Բաց արեք դռներն այս հարազատներս, որ միայն կակազել գիտեն դրսի աշխարհի մասին ու եկեք միասին թռչենք փոսները բաժանող շենքերի վրայով, արևից խեղդվող սրճաների պարապության միջով, դեպի տակ, տակ, տակ երկրներ, ուր մենք ջազ կլսենք, ուր արևի մեջ ձիերի վար կլինի, ձիեր, ռունգերում, գիրք ու անապատի տակ փոշի, աչքերում կրակ ու անապատ, անապատ ու կրակ, տակ, տակ, տակ երկրներում փողոցային շները կկռվեն ու մենք մեր անթերի կռռոցով խղճուկ մարդկանց սրտերը կլցնենք վախով, պոեզիայով ու սարսափով։ Ագռավներ, ես վազել եմ գրադարանների աստիճաններն ի վար, բազիկներից կարչելով ու ունկնելով, գրքերի հոտից խեղդվելով, երկար, շատ երկար ժամանակ վազել Խնդրում եմ, փրկենք ինձ այս չար վհու գրականությունից, բաց արեք դռներն ու պատուհանները, որ միայն կակազում են դրսի աշխարհի մասին և ոչինչ չգիտեն տակ, տակ, տակ երկրներից, ագռավներ, եկեք իմ ետևից ու կռացեք, որովհետև ուշադրություն, ես աղջիկ եմ ու պոետ, ագռավ եմ, բսկտենք միասին, մարդկանց սրտերը պոեզիայի չարագուշով կռոցով, գրադարան, ես քեզ չեմ մոռանա, և նաև քեզ իմ երկիր մոլորակ, և ներեք իմ սխաները, որովհետև ես ներել եմ ձերը, և սիրեք ինձ, որովհետև ես ձեզ էլ չեմ ատում, ագռավներ, դե բացեք դռները. Yeah.